να χαθούν και να βοηθούν. Και η διαδρομή είναι η Χάσπη Αρνολούνα, η Βέρση Σουρκάνου. Ναι, καλά, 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 Ευρωπαϊ ամատանության համագործակցության կազմակերպության 2017 թվականի դեկտեմբերի ընդունած փաստաթղթի իմաստը կանմետրալում։ Այդ փաստաթղթն ընդունվել է հատուկ հետ խորհրդային տարածքի պետությունների միջև սահմանազատում և սահմանագծում իրականացնելու համար։ Այդ փաստաթղթը բավականին հաստափող 200-ի ծավալ փաստաթղթ է, ոչ մի պետական սահմանի սահմանազատում, սահմանագծում հրատապարծել և լուծումներ։ Կրկնում եմ, ընդունված է 2017 թվականի դեկտեմբերին հատուկ հետ խորհրդային տարածքի պետությունների միջև սահմանազատում իրականացնելու համար։ Ինչու է անդրադարձել այդ գլոբալ քաղաքականության ոլորտում այդ հեղինակավոր կառույցը այս խնդրին, որովհետև խորհրդային տարիների ընթացքում այստեղ արդեն պարոն Նոհանյանը այդ դրան թեմային անդրադարձավ, որպես կանոն երկու հարևան պետությունների միջև սահմանազատ սահմանները այնպես էին գծվում, ուստի միշտ առաջանում էր կոնֆլիկտ այդ երկու պետությունների կամ երկու ժողովրդների միջև, կենտրոնը այդ կերպ ղեկավարում էր ամբողջ տարածքը խորհրդային։ Հիմա վերականգնել պատմական տարածքները, ինչպես այսօր ասում է գործող իշխանությունը, հիմարաբար նշանակում է ջուր լցնել այդ ազգամիջյան կոնֆլիկտների վերակենդանացմանը կամ վերականգնմանը։ Ուշադրություն դարձրեք, այդ խորհրդային ոչ մի պետություն, հարևան պետություններ չկան, ու իրական խնդիրներ չունեն։ Ղրղիզները ղազախները, ղրղիզները տաջիկները, ղազախները ուզբեկները, ղազախները բոլորը ունեն քրեսկո, դա հատուկ արված է։ Հետևաբար գնալ խորհրդային սահմանների վերականգնման ճանապարհով նշանակում է դնել մինը զամետրանը ձեստվյա այս ամբողջ պրոցեսում։ Հիմա Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության փորձագետներ հավանաբար քիչ թե շատ այս իրավիճակին ծանոթ են եղել, չէ՞։ Անհամատավելի հեշտ կլիներ ասել, գիտեք, ինչ կա Ալմատայի հռչակագրով բաժանվեք իրարից, բայց մարդիկ դա չեն արել, 200-ից ավել փաստաթուղթ են մշակել, հետաբար խնդիրներ կան, և ամենակարևորը, ամենաեականը, որ այդ փաստաթղթում մարձանագրում են սկզբունքներ, որոնք պետությունների միջև պետք է համաձայնեցվեն ապանոր գնա սահմանազատման կամ սահմանագծման աշխատանքներ, դոք քարտեզները դրանք 9-րդ 10-րդ քայլն են։ Ամենակարևոր սկզբունքը, որ սահմանազատումը չի կարող տեղի ունենալ ուժի սպառնալիքի տակ։ Երկրորդ կարևորագույն սկզբունքը, պարոն Նոհանյանը անդրադարձավ դրան, ապակա սահմանը չի կարող լինել նոր սպառնալիքների ապակայունացման ռազմական գործողությունների աղբյուր։ Հետաբար Ադրբեջանը այն տարածքները, որ վերցրել է, պետք է զիջի դուրս գա, որտեղ դրանք ըստ էության մեր ամբողջ սահմանի երկայնքով առաջացնում են ռազմավարական կարևորության սպառնալիքներ, ընդ որում անդարձելի։ Հաջորդ սկզբունքը, որ սահմանազատման արդյունքում սահմանամեղ բնակավայրի բնակիչները չեն կարող կորցնել իրենց բնականոն կենսագործունեությունն ապահովելու անհրաժեշտ կարիքները, խոթարք, չեմ անդեղ, այգիներ, տարբեր տեսակի ենթակառուցվածքներ, ջրամատակարարություն, միջև կապ, տրանսպորտ և այլն։ Հաջորդ սկզբունքը, որ սահմանազատման արդյունքում սահմանամեղ բնակավայրի բնակիչների սեփականության իրավունքը չի կարող անտեսել։ Այս սկզբունքները ամրագրված են Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության կրկնում 2017 թվականի դեկտեմբերի փաստաթղթում, և այն միանգամայն կիրառելի է մեր պարագայում առավել ևս։ Ասեմ, որ Բելարուսն ու Լիտվան սկսել էին այս փաստաթղթի մարմնարյան սահմանազատումը, եթե ռազմական գործողությունները չլինեին Ուկրաինայում, նրանք շարունակել էին հավանաբար։
Հետևաբար նույնիսկ այն վկայակոչ, այն փաստաթուղթը, որին վկայակոչ է պարոն Բագրատյանը, 88-ի միջոց վերջի տարի այախ։ Միրոպե։ Այդ դիտրամիջ կաչ։ Միրոպե։ Շատ շնորհակալություն։ Միրոպե։ Միջոց վերջի։ Սա շատ կարևոր հանգամանք։ Նայեք։ Շատ կարևոր բան է։ Ադրբեջանը, այսօրվա գործող Ադրբեջան, իրեն հայտարարել է ոչ խորհրդային Հայաստանի, Ադրբեջան իրավաճառտ։ Հետաբար նա շատ հանգիստ կարող ասել, այն ինչ որ արել է այս ժամանակ, ինձ համար էական չի։ Դրա համար եմ ես ասում, ոչ թե մենք մերժենք այդ հնարավորությունը, մենք կարող ենք դիմել այդ հնարավորությանը, մենք կարող ենք նաև դիմել ապմատային վարչակագրի հիման վրա սահմանազատման հնարավորությունը, եթե բանակցենք Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության փաստաթղթի հիման վրա։ Այսինքն ոչ թե մերժում ենք այդ հնարավորությունները, այդ սկզբունքները բանակցելով մենք հնարավորություն ենք ունենում և 88 թվականի քարտեզակյանքի կոչը, և ավմատայի երջանկագրերը, եթե աշխարհը ուզում է դառնալ, թող դա էլ լինի։ Խոսքս վրա մասին է։ Շնորհակալություն պարոն Հարությունյան, իհարկե շնորհակալ եմ ձեր։